Ոստիկանության ծառայողներն անձամբ կամ ստորաբաժանմամբ կազմում իրավունք ունեն հրազեն գործադրել քաղաքացիներին նրանց կյանքի կամ առողջության համար վտանգավոր հարձակումներից պաշտպանելիս, ոստիկանության ծառայողի վրա կատարվող հարձակումը հետ մղելիս, պատանդներին զինված պետական պահպանության ենթակա օբյեկտները ազատելիս, ինչպես նաև ոստիկանության մասին օրենքով նախատեսված այլ դեպքերում։ Ոստիկանության ծառայողի իրավունքն իրազան օգտագործել տրանսպորտային միջոցը վնասելով կանգնեցնելիս, եթե վարորդը իրական վտանգ է ստեղծում քաղաքացիների կյանքի և առողջության համար և չի ենթարկում ոստիկանության ծառայողի տրանսպորտային միջոցը կանգնեցնելու մասին ազդանշաններին։ Մարդկանց կյանքի և առողջության համար անմիջականորեն վտանգ սպառնացող կենդանիների վնասազերծելիս, զենք օգտագործելու կամ գործադրելու մասին նախազգուշական գրակոց արձակելիս, տագնապ հայտարարելիս և օգնության կանչելիս։ Արգելվում է հրազենի գործադրումը հղիության նկատելի նշաններով կանանց, ակնհայտ հաշմանդամների և անչափահասների նկատմամբ, ինչպես նաև մարդկանց զգալի կուտակումների ժամանակ, երբ հրազենի գործադրումից կարող են տուժել նաև այլ անձին։ Արգելվում է ոստիկանության սպառազինության մեջ հրազեն կամ ռազմաթերքի այնպիսի տեսակներ ընդունել, որոնք պատճառում են առավել ծանր վնասվածքներ կամ չհիմնավորված ռիսկի աղբյուրը։